Մորքուր։ Բարև ձեզ։ Ինձ ասացին, որ օգնության կարիք ունեք դուք, հա։ Այստեղ եք ապրում։ Այո։ Քանի երեխա ունեք ձեզ։ Հա։ 4։ Էս ի՞նչն է, զալն է ձեր։ Չէ, զալը, էսա, սա սենյակներն ա։ Սա ննջասենյակն է։ Ննջասենյակը։ Այստեղ են քնում երեխեքը։ Քանի տարեկան են, չեմ ուզում երեխեքին նկարել։ Մեծը 10 խնդիր ունի, հաշմանդամություն ունի, ծներ։ Մեկը 5, 2 տարեկան փոքր 9 ամսական։ Որտեղից եք տեղափոխվել այստեղ։ Միջնաբանից։ Այնտեղ տուն եք ունեցել, կորցրել եք։ Հա, տուն ունեինք, թողել ենք, եկել ենք։ Փեչ եք վառում, հա։ Հա։ Ուտելիք ունեք։ Վերջացել է, պիտի բան ենք սպասում, վաղը առնեմ։ Հա, ամեն օրվա առնում եք։ Հարկո, խանութից, նայած էլ ոնց պատահում է։ Գումարը ձեզ եմ փոխանցում իմ և հետևորդների կողմից։ Շնորհակալություն։ Առողջություն ձեզ, հաջողություն։ Երեխեք, հաջողություն ձեզ։ Bye։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ոչինչ, շնորհակալություն։ Ինձ ասացին, որ դուք օգնության կարիք ունեք։ Դե եթե գտնում ենք, որ ունենք, ուրեմն ունենք։ Քանի տարեկան եք, մորքուր։ Ես 67։ Որտեղ եք ապրում։ Սենց կողքի տունն է։ Կարելի է։ Համեցեք, եկեք։ Այստեղում եք ապրում։ Տղան է, տղայիս մեկ էլ թոռներս։ Տղայի թոռներիդ։ Հաշմանդամ երեխա ունեք։ Տղաս էլ է հաշմանդամ, թոռս էլ։ Տղադ էլ է հաշմանդամ, թոռդ էլ։ Առաջին կարգի հաշմանդամ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ, մերսի։ Թոռս եմ խնամքի տակ առնում։ Մայրը լքել է, գնացել, 2 տարեկանից ես եմ։ Մայրը լքել է։ Մայրը 2 տարեկանից որպես հիվանդ երեխա հրաժարվեց, գնաց։ Քանի տարեկան է։ Հիմա 15 տարեկան է։ Տարել ենք Երևան, հետազոտման, էլի պիտի տանենք։ Ձեր մոտ նոր տարի է։ Ինքը սիրում է, նա չինիկի տեղ եմ պահում, հա։ Սիրում ես։ Շատ ասել, չի խոսում։ Չի խոսում։ Բայց հասկանում է, հասկանում է բայց։ Դուք էլ եք հաշմանդամ։ Քայլում եք։ Չեք կարող քայլել։ 7 տարեկանից չի քայլում։ Ինքն էլ չի քայլում։ Այստեղ է քնում երեխան։ Երկուն պատրաստում եմ, հա։ Էպիլեպսիայի նոպա է տալիս, իրան բարձր տեղ չեմ կարա դնեմ։ 15 տարեկան։ 15 տարեկան, հա։ Ինքը որ նոպա է տալիս, ես դե դուրս եմ գալիս, զբաղված եմ, գործ եմ անում, ինքը պիտի ցածր տեղը լինի, որ բան չլինի։ Վախենում եմ, ազատ շարժվում եմ։ Դուք ինչով եք զբաղվում։ Ես սովորական էլի։ Քանի տարեկան եք դուք։ 40։ Վիճակը չի թռաշվել, բանն է։ Ոչինչ, ինչի մասին է խոսում։ Ձեզ եմ փոխանցում իմ հետևորդների կողմից։ Ձեզ առողջություն, ձեր երեխեքին առողջություն։ Սրանով Դավիթին կտանեմ կրկնակի հետազոտության։ Իրա ճանապարհածախսը, հա, մեկը անվճար շատ լավ մոտենում են բժիշկները, բայց ամեն դեպքում ճանապարհածախսը Երևանում մնալն է։ Հենց այսքանը կհերիքի իրան։ Առողջություն ձեզ, հաջողություն։ Ապրեք, ջանա, ապրեք։ Հաջողություն ձեզ։ Հա, ջանա, ձեռքով հաջող արա։ Արա, ջանա, հաջող, հասկանում եմ, բայց չի խոսում։ Լավ մնացեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ոչինչ։ Կարելի է։ Ախ, չի կարելի, առաջացեք։ Մենակ եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Այս վիճակում է։ 8 տարի է անկողնային։ 8 տարի։ Հա, 8 տարի անկողնային։ Ինսուլտ է խփել, էլ շլավաց է, էլ տենց։ Բա ինքը ո՞վ է։ Հիվանդ է։ Հաշմանդամ է։ Տարոն դուք եք։ Հա, ես եմ։ Շատ ուրախ եմ, որ ես քեզ տեսա։ Ես լսել էի քո մասին բարեգործություններ, բան, շատ հիմա ուրախ մարդ եմ, որ ես քեզ տեսա։ Դա իմ համար մեծ ուրախություն է։ Եվ մեծապատիվ շնորհակալություն եմ հայտնում քեզ, որ այդպիսի բարի գործեր ես կատարում։ Սենց միշտ պառկած է, դուրս հանում եք։ Չէ։ Քանի տարեկան է։ 13։ Ինչ հիվանդություն է։ Ասել են, դե ցեպել է։ Սենց միշտ պառկած է։ Տղաս մեկ-մեկ նստացնում է, այդպես։ Անունը ո՞նց է։ Գառնիկ։ Ձեր ջան, այս գումարը ձեզ եմ փոխանցում։ Ապրես, մեծապատիվ Ձեր համար մի բան կանեք երեխու համար։ Ապրես, շատ ապրես, ցավդ տանեմ։ Առողջություն ձեզ։ Դու ապրես, մենք քո արածը չենք մոռանա երբեք, միշտ էլ կհիշեմ։ Եվ շատ շատ տեղեր կասեմ, որ այդ մարդը մեզ օգնեց։ Դե լավ եղեք, գնացի, հաջողություն ձեզ։ Հաջող, Աստված կյանքդ երկարացնի քո, Հաջող քո պապի ջան։ ընտանիքի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ես չեմ հավատում, որ դուք եկել եք մեր տուն։ Հա՞։ Չեմ հավատում, որ դուք եկել եք մեր տուն։ Ինչ եք հավատում։ Դե, որովհետև ես շատ էի ուզում, Բարև ձեզ։ հատկապես իմ մեծ տղան շատ էի Կարելի ուզում է։ ձեզ տեսնել։ Իհարկե կարելի է, ներս եկեք, համը։ Շնորհակալություն, որ այցելել եք մեր տուն։ Հա, շատ ասացին ձեզ կարիք ունեք։ Այո, Ինչի կարիք ունեք ձեզ այստեղ։ ֆինանսի, սննդի, չունի, մեր փոքր տղաս հիմա կմասնակցի մանկապարտեզի ավարտական հանդեսին, հագուստները դեռ պատրաստ չեն։ Հա, շորես չունենք, սնունդ չունեք։ Չէ, ես բայն Քանի երեխա ունեք։ Երեք։ Երեք։ Միայնակ մայր եմ, ունեմ երեք անչափահաս երեխա։ Քանի տարեկան եք։ Ես 35 տարեկան եմ։ 35։ Այո։ Կարելի է։ Ձեզ ինչ երազանքներ ունեք երեխեք։ Ես միշտ երազել եմ ձեզ տեսնել։ Ինչ տեսնեք։ Ուրիշ երազանք չունես։ Չէ։ Ձեր անունը ո՞նց է։ Աշխեն։ Ես գումարը ձեզ եմ փոխանցում։ Երեխեքին մի բան կառնեք, լավ։ Շնորհակալություն։ Լավ է։ Շնորհակալություն։ Եք լաց։ Չեմ կարող ուզում կզղջեմ, որովհետև ամեն ինչ կհավատայի, բայց որ ձեզ մեր տանը տեսնելը։ Լավ եղեք։ Ձեզ Որ ինձ ասեիք գալիս եմ, ես չէի հավատա, բայց որ ասեցին գալիս է, չեմ անում ոնց եմ աշխատանքի վրայից հասել այստեղ։ Ասա միշտ մի ուրախ եմ։ երազ է, որ չեմ կարող Շնորհակալություն, շատ ուղղակի ասեմ, շատ շատ Ձեզ առողջություն, ձեր երեխեքին Եթե առողջություն։ թույլ տաք, ձեր ձեռքը սեղմեմ էլի։ Շատ շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Գնացի ախպեր, քեզ չեմ նկարում դեմքդ, բայց կգամ երկու մոտ, լավ։ Սամվել ջան։ Եղավ։ Ձեզ շատ է սիրում։ Բարի գիշեր ձեզ։ Բարի գիշեր, բարի երթ։